Կրիստալային համով ջուր պատմական աղբյուրից։ Մենք մեր մեզ քվեց տված մարդկանց կողքը կանգնենք, մարդկանց տնավեր են սարքում, ուզում ենք այդ մարդկանց կողքը կանգնենք, աշխարհում տես բան գոյություն չունի, չկա տես բան, այս աղջիկը եթե այստեղ այս գյուղում չլինի, այս աղջիկը չէր մանլի, հիմի լրատվամիջոցներին չէ թողում, պատգամավորներին չէ թողում, ասիքը սենց բան, չտես տված բան ա, հիմի ամբողջ օրը կանգնեցին, մեկ էլ ասում են երկու երեք օր առնվազն գյուղը մութ չէ կարող մոտ գործել, ասիք կարող է գալիս են մարդու տունը քանդում են, կարող է ապօրինի մի հատ բան են անում, բայց իմ քաղաքացու կողքը չկանգնե, բայց իմ հարազատի բարեկամ ես, իմ հողն ու ջուրն ամեն բոլորիս հողն ու ջուրն ամենակիմը չի, իմ ազատ տեղաշարժի իրավունքը, եթե պատկերացրեք, մարդ ու ազատ տեղաշարժ, պատգամավորի ազատ տեղաշարժ իրավունքն ա ոտնահարվում, բա մնացած մարդկանց ինչ կարող, օգտվելով առիթից, կոչեմալ եմ բոլոր միջազգային կառույցներին, դեսպանատներին, հերի գեղար բոլեղավար, թե քանի ամիսա սարկել են մեզ ես իմ ինչ, յոթա չտամոստի կանակա չեն կարող անեն, բացր մակարդակով այդ հրահանգը, հասկանում են, ես չեմ մեղադրեմ ես մարդկանց, ես մարդիկ մեղավոր չեն, իրաց հրահանգա իջեցված, ես մարդիկ ամենայն անկեղծությամբ եմ ասում, ես մարդիկ դրանք իրացել են հրաման տվել, ապօրինի հրաման տվողն ա մեղավոր, սա Իլհամ Ալիևի ուղիղ ցուցումն ա, չթողեք ներս մտնեն, հիմա էլ ասում են բան ա, որ այդ կողմերի վրա գնում եք, ինչքան շատ այդ կողմերի վրա գնաք, այնքան շատ են քյուրիս տարածվեցնելու, Ինչին հավատում են, բայց դուք պատկերացրեք ինչ քանա իջել, իշխանություն չկա, գոյություն չունի, հրահանգներ են կատարում, զուտ հրահանգներ են կատարում, ապօրինի հրահանգներ են կատարում, գործը մեզ ամեն տեսակ հիաստապեստեր շարքից հանում, շարքի բերնարդերի հետ են խաղում, ես են ացած անգամ իմ ազատ տեղաշարժ իրավունքը խոշնդոտելու համար հաղորդում ա ներկացրել հանցագործության մասին, մարդիկ հանցանք են գործում, հասկանում ես, այդ մարդու հետ հետաքրքիր չէ, քրյական գործեր աշալակել վրեն, մի հատ ավել, մի հատ պակաս, իրա համար հեշտ նշանակություն չունի, բայց այն մարդիկ, որ այդ ապօրինի հրահանգները կատարում են, իրանց համար է տխուր լինելու, ես էլ ա գումարվում նրան, այն էլ ա գումարվում, սա հարց էր, այդ սենց չի կարալի, չի կարա, սենց ոչ մի երկու